Vale, vale. Բարի ռեկո սիրելի տիկնակ եւ պարոնակ, բարի ռեկո սիրելի հերոստատիտող, բարի ռեկո հարգարժան հյուրեր, բարի ռեկո, բարի ռեկո Արմուշ, բարի, բարի, չես ուզում հետս խոսք, հա լավ, այսօր ձեզ համար պատրաստել ենք բավականին թարմ տակ-տակ մուլտիվիտամիններ, տակա, նայես տակա, չէ, հա, դուր, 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 ես տալիս եմ ձեզ եւ առաջին մուլտիվիտամինը գնացին Կոշիկի խանութի արչեվ. Չէ, մոտեցեք, ստեղ լավ կոշիկներ ունեմ, իրոք, տեսեք... Արայգեր ջան, մարդու էշի տեղես, դրես սրեիշն է լավ, արա։ Չէ, նորմալ կոշիկներ են, հեսա, տեսեք... Չէ, ջոգը մեշի տեղես, դրե տուվտա կոշիկներ, դրելես ասպես լավ կոշիկներ, արա։ Մի Ի՞նչ ես մունդատ գալի, արա, կլի են, տես ծերում, արա, արստել, արա։ Հաջոտ մուլցի վիտամինի համար բեմ ենք հրավիրում Տիգրանին։ Տիգրան։ Անցնենք առաջ և հաջոտ մուլցի վիտամինը Կողոպուտ բանկում։ Հանիլ է փողերը։ Հանի փողերը։ Փողերը դանի։ Փողերը քանի։ Ասում եմ հանի փողերը։ Հանի փողերը։ Դու կայ մի լավ հանի փողերը, փողերը։ Երեք։ Ես էի ասում փողերը դանի, թե դու ես։ Ախպեր։ Մի լավ, կներեք էլի մի վարկա։ Ախպեր, ես ասեցի ամենասկզբից որ դու ես դրսում եք բանալ։ Շնորհակալություն, հաջորդ մուլտիվիտամինը շարմանոցում։ Բարյոր ցավատան։ Յա բարյոր ախպերս։ Շարմաները ինչ արժեն։ 300 դրամ, 1000 դրամ, ապա։ Էսիշ գների տարբերությունը, խի ախպերը։ Ախպերսի կատվի մսիցա։ Բա այն ինչա։ Այն է բրազիլական կատվի մսիցա։ Հա, դե դա։ Հաջորդ մուլտիվիտամինը Տիգրան Կարապետյանը Մատենադարանի արչև միտինգի ժամանակ։ Հարգելիներ, ես խնդրում եմ, որպեսզի դուք ճիշտ հասկանաք, հեռուստատեսություն փակելով մարդու ոգին չես կոտրի։ Մենք այսօր հավաքվել ենք մի նպատակով, եթե պատրաստ եք սկսենք, հա երևի սկսենք, պատրաստ ենք։ Այս երգը նվիրում է բոլոր սիրահարներին։ I just called to say I love you. Եվ վերջին մուլտիվիտամինը, ավախ, ավախ, վերջին մուլտիվիտամինը գյուղի վիրահատարաններից մեկում։ Մի հատ լանցետը։ Պինցետ եմ ուզում։ Մի հատ եմ լանցետը ուզում։ Յոդ եմ ուզում։ Բամբակ եմ ուզում։ Բժի ջան, լավ տնական մեղր կա, կարող ա ուզես։ Շնորհակալություն, մուլտիվիտամիններն այսքանն էին, Արմուշ, Արամ Պետրի և Տիգրան։